Մերապրած վերջին երկու տասնամյակները, առնված են երկու տասնամյակները, եթե ոչ ամբողջ դարաշրջանը, կարող ենք համարել վազքի դարաշրջան կամ վազքի տասնամյակներ. Մենք անընդմեջ մեջ վազում ենք, որ հասնենք և չենք հասցնում։ Չենք հասցնում հետևել տարբեր իրադարձություններին, այդ թվում քաղաքական, սոցիալ-տնտեսական, մշակութային, և այս վազքի մեջ մենք իրապես ապրում ենք հեկտիկ ժամանակներում, անկանխատեսելի զարգացումների հորձանոտում, և հենց այս անկանխատեսելիությունը մեզ մոտ առաջացնում է լարվածություն կամ խորացնում է արդեն իսկ առկա լարվածությունը, տակնապը։ Մենք հաճախ նաև հայտնվում ենք տարբեր ճգնաժամային ընդ որում անձնական մակարդակից մինչև ազգային և երբեմն միջազգային ճգնաժամային իրավիճակներում։ Օրինակ, վերջին երկու տարիներում համավարակն էր, մեր պարագայում նաև պատերազմն էր, և դրանից ելնելով նաև մեզ թվում է, որ անելանելի իրավիճակներում ենք հայտնվել ու դրան հետևող շատ բարդ տրավմաներ, կորուստներին հաջորդող տարբեր հետ ճգնաժամային իրավիճակներ։ Եվ մեզնից յուրաքանչյուրը ունենում է տարբեր մեխանիզմներ, ինչպես դուրս գալ այս իրավիճակից, ինչպես արձագանքել, ինչպես հաղթահարել, առերեսվել, վերջիվերջո վերականգնվել, որովհետև այս ամենի արդյունքում իրապես տուժում է մեր ամբողջ կյանքը, կյանքի որակը, հոգեհուզական աշխարհը, և այս հուզաշաղախ իրավիճակներից դուրս գալու համար տարբեր մեխանիզմներ կան։ Կարող են լինել օրինակ առաջին, այսպես արագ արձագանքման կամ մակերեսային արտահայտման մեխանիզմները, օրինակ նույն լացելը, բայց սա արդյունավետ չէ, որովհետև երկարաժամկետ արդյունք չի խոստանում և լիարժեք չէ այս առումով։ Արդյունավետ և լիարժեք մեխանիզմները սովորաբար հոգեթերապևտիկ պրակտիկաներն ու մեթոդների կիրառմամբ են տեղի ունենում, և դրանցից մեկն է բիբլիոթերապիան։ Ինչ է բիբլիոթերապիան, ինչ է այն իրենից ներկայացնում։ Այն բառամոգման կամ գրամոգման միջոցներից է, ձևերից մեկն է, որը ենթադրում է պլանավորված, նախորոգ, ընտրված գրականությամբ ուղղորդված ընթերցանություն թերապևտիկ բնույթի համար կամ թերապևտիկ նպատակով։ Իդեպ նշենք, 22 թվականին Փեն կազմակերպությունը իրագործեց գրամոգում նախագիծը հետազոտողների համար Եվրասիա համագործակցության հիմնադրամի աջակցությամբ և Շվեդիայի կառավարության աջակցությամբ։ Եվ փոքրիկ հետազոտական թիմով կամ անհատ հետազոտողներով կատարեցին հետազոտություններ, այդ թվում բիբլիոթերապիան ընդհանուր պրակտիկան հասկանալու համար, ինչպես նաև Հայաստանում փորձն ու պրակտիկան հասկանալու համար։ Եվ այն, ինչ որ այսօր ես ներկայացնում եմ, դրա մի փոքրիկ հատվածն է ընդամենը, որտեղ ես անդրադարձել եմ բիբլիոթերապիայի, այսպես ասենք, անատոմիային, այն է սկսած ծագումից, զարգացումից մինչև կիրառում։ Բիբլիոթերապիան, ինչպես արդեն ասացինք, ուղղորդված ընթերցանությունն է, և այս առումով պետք է նշենք ամբողջ գործընթացը մի քանի փուլերից է բաղկացած։ Օրինակ, այն սկսում է նախապատրաստական աշխատանքներից, որի համար մեզ պետք է ով, վարողը, կազմակերպողը, ֆասիլիտատորը։ Այն կարող է լինել գրադարանավարը, կարող է լինել որակավորված բիբլիոթերապևտը։ Իդեպ կան միջազգային կազմակերպություններ, որոնք ապահովում են նախ հենց բիբլիոթերապևտիկ ծառայություն, ինչպես նաև մասնագետների որակավորում են տալիս, և թերևս դրանցից ամենահայտնին բիբլիոթերապիայի և պոեզիաթերապիայի միջազգային ասոցիացիանը։ Բիբլիոթերապևտի կամ նույն գրադարանավարների օգնությամբ կամ ֆասիլիտատորի որակավորված օգնությամբ կատարվում է ընդհանուր կարիքների գնահատում, այցելուի կարիքների, առանձնահատկությունների խնդրի, որպեսզի ստանանք ընդհանուր պատկերը, լանդշաֆտը, այսպես ասած, խնդրի։ Դրանից հետո, ըստ այդ առանձնահատկությունների, կատարվում է գրականության ընտրություն, այսինքն սրա համար նաև պետք է ունենալ հատուկ ընտրված գրականություն ըստ նաև նույն բովանդակությամբ կամ սխեմավորում գրականության։ Եվ երբ որ կատարվում է ընտրությունը, արդեն կատարվում է դրանից հետո ուղղորդված ընթերցանությունը, որը լինում է քննարկում, այսինքն հանձնարարվում է, որ ինչ-որ հատված պետք է ընթերցվի, հետ է գալիս այցելուն դեպի խորհրդատուն կամ ֆասիլիտատոր, ինչպես արդեն ասացինք, այն անձով կազմակերպում է ամբողջ պրոցեսը, տեղի ունենում երկուսի միջև քննարկում։ Իդեպ ասեմ, որ բիբլիոթերապիան կարող է լինել անհատական գործնեության միջոցով երկուսի միջև՝ ֆասիլիտատոր և այցելու ընթերցող այս պարագան, և խմբային։ Սովորաբար անհատականը լինում է տարբեր ժանրեր են այստեղ կիրառվում, լինում են օրինակ ինքնօգնուկների, այսպես ասենք self-helper-ի միջոցով, բայց գեղարվեստական գրականությունը հիմնականում լինում է խմբային գործնեության արդյունքում, որը թույլ է տալիս նաև մյուսների, խմբի այլ անդամների արձագանքները ևս լսել։
Ինչու է կատարվում ըստ կարիքների գնահատման այս ընտրությունը։ Պատահական չէ սա, որովհետև ընտրվում է այնպիսի գրականություն, որը կարտացոլի ընդհանուր համատեքստը, որում եւ հայտնվել է մեր այցելուն, որտեղ կա մի կերպար, որին ինքը կարող է նմանեցնել իրան, նույնակերպել, նույնականացնել եւ տեսնել, թե ինչպես է մեր գրական կերպարը հերոսը հաղթահարում այս խնդիրը, որը իրեն այդ պահին անելանելի է թվում։ Նա տեսնում է եւ ռեֆլեքսիա է կատարում։ Կան հնարավոր լուծումներ, տարբերակներ։ Նա սկսում է մտածել, արդյոք կարելի է այդ լուծումները տեղայնացնել եւ իր կյանքում նաեւ կիրառել։ Որից հետո, ռեֆլեքսիայից հետո տեղի ունենում, այսպես ասենք, մյուս փուլը, եթե առաջին փուլ ասենք, նախապատրաստական փուլն է, երկրորդ փուլը նույնականացման փուլն է, հետո գալիս է հոգեբանական կատարսիս, այսպես ասենք, ապաքինումը, նույն քննարկումների միջոցով, ի դեպ կարող լինել վերբալ, բանավոր կամ գրավոր, եւ ոչ վերբալ, օրինակ նույն դերախաղերի կամ արտ-թերապիայի միջոցով, որից հետո գալիս է այս, ինչպես արդեն ասացի, ապաքինման փուլը։ Ի դեպ հեղինակներից Փարտեկը նաեւ ավելացում է եւս մեկ փուլ, այսպես ասենք, հետ գործընթացային դիտարկումների ու ռեֆլեքսիայի, նույն follow-up-ի փուլն է, որը երկարաժամկետ նա նշում է կտրվածքով արդյունքի պահպանման համար շատ կարևոր է։ Այսինքն, այստեղ մեր այցելու ընթերցողը սկսում է ռեֆլեքսիանել, ինչ է տվել առհասարակ այս ամբողջ գործընթացն իրեն։ Այս փուլերից զատ մենք նաև նշենք երևի գրականության, թե որ ժանրերն են կիրառվում։ Ամենատարբեր փիլիսոփայական բնույթի օրագրեր կարող են լինել, մեմուարներ, կենսագրական, ինքնակենսագրական, կարող են լինել հրաշապատում համատեքստ, կարող են լինել ինքնօգնուկները, որոնք շատ արդյունավետ են, հատկապես օրինակ քնի խանգարման դեպքում, սնվելու հետ կապված խանգարումների դեպքում, գրականության, գեղարվեստական գրականության ամենատարբեր ենթաժանրերը, այդ թվում արձակ թե պոեզիա։ Ինքը 1930-ականներին է նշմարվել որպես թերապևտիկ, այսպես ուղղություն կամ միջոց կոնկրետ, թեև դրանից առաջ եւս կիրառություն ունեցել է, բայց առաջին անգամ այս ժամանակ են սկսել մտածել, թե ինչպես կարելի է եւ ինչու կարելի է հենց նույն ընթերցանությունը օգտագործել թերապևտիկ բնույթի նպատակով։ 50-60-ականներին էլի վերելք է, որովհետև այստեղ տարբեր հեղինակներ սկսում են ինտենսիվ մտածել եւ գրադարանավարներն են սկսում ինտենսիվ համագործակցել տարբեր աջակցող այսպես մասնագիտությունների հետ, դրանք եւ բժշկության մեջ է կիրառվում եւ հոգեբանության մեջ է կիրառվում, հոգեբաների հետ են սկսում աշխատել, հոգեթերապևտների հետ են սկսում աշխատել, սկսում են հավաքագրել եւ դասակարգել գրականությունը ըստ այսպես թեմատիկա ուղղությունների։ Եվ եթե մեր օրեր կան, 90-ականներից է վերաիմաստավորվել, որտեղ շեշտը դրվել է ինչպես կարող են տարբեր մասնագիտությունները իրապես համագործակցել, եւ սրա մասին շատ լավ գրում է Սարա Մակնիկոլը իր բիբլիոթերապիա աշխատության մեջ։ Եթե մեր օրեր նաեւ գանք միջազգային ինչպիսի փորձ կա, շատ հաջող փորձ է 2001 թվականից սկսած, հանրային գրադարանները Մեծ Բրիտանիայում օգտագործում են սխեմավորումը, բայց հատկապես ինքնօգնուկների, այդ self-help-երի համար որպես ռեսուրսներ։ Բրիտանիայում գեղարվեստական գրականության կրկին մշակումը բիբլիոթերապևտիկ նպատակով եւս սկսել զարգանալ, բայց լայնամասշտաբ դեռևս բնույթ չի կրում։ Ի դեպ նշենք, մենք եւս դեռևս մեր ամենօրյա գործունեության մեջ կիրառում ենք այս մեթոդը, նույն մեր օրինակ փոքրահասակ երեխաներին, քնելուց առաջ ընթերցելով որևէ ստեղծագործություն։ Նշենք տարիքային խմբի մասին։ Տարբեր տարիքային խմբերի հետ կարելի է կիրառել եւ տարբեր նպատակներով։ Փոքրերի հետ օրինակ կարող են կիրառել նույն գեղարվեստական գրականությունը, եթե երեխան դեռ չի հայտնվել ենթադրյալ ինչ-որ X իրավիճակում, մենք նրա մոտ կարող ենք զարգացնել տարբեր հմտություններ, այդ թվում ապրումակցում, հանդուրժողականություն, արագ արձագանքում, ինչ կլինի, եթե նա հայտնվի այս իրավիճակում, քննադատական եւ վերլուծական մտածողություն։ Եվ կարող են օրինակ դեռահասների ուրեմն շրջանակում շրջանոց կիրառել եւ այդ թվում նաեւ կրթելով նրանց ծնողներին։ Խոսելով տեսակների մասին, մենք նաեւ կխոսենք շատ կարճ թերևս դրա մասին եւս կա զարգացման բիբլիոթերապիան, որը հենց կիրառվում է դասավանդման եւ կրթական պրակտիկաներում եւ այսպես ասենք լսարանում ու համատեքստում։ Այստեղ հատկապես դեռահասների հետ աշխատանք միայն դեռահասների հետ չէ եւ նույն ընթերցանության միջոցով, այլ նաեւ նրանց ծնողների, որպեսզի վերջիններս եւս տեղյակ լինեն, թե ինչ սեռահասունացման գործընթացով են գնում, ինչ տարբեր փոփոխություններ է դեռահասների մոտ տեղի ունենում։ Սա շատ լավ միջոց է կանխելու կամ իրավիճակը հասկանալու համար եւ իհարկե արդեն նշեցի մեծահասակների հետ կապված, երբ որ արդեն մեծահասակը հայտնվել է X ինչ-որ իրավիճակում, օրինակ նույն անձնական մակարդակով
կամ նույն ազգային ողբերգությունը տեղի ունեցել, ինչ կարող ենք անել այդ տրավման հաղթահարելու համար։ Շատ կարճ թերևս տեսակների մասին, ավանդական բիբլիոթերապիան դա արձագանքման թերապիան է կամ բիբլիոթերապիան է, որը ենթադրում է, որ մեր ընթերցողը արձագանքում է այդ ամբողջ գործընթացին եւ անդրադառնում արձագանքում է բուն մեր ուրեմն ստեղծագործության, ինչ է տեղ ունենում ներսում։ Կա կլինիկական բիբլիոթերապիան, որը օգտագործվում է էմոցիոնալ ավելի լուրջ խնդիրների, հոգեբանական ավելի լուրջ խնդիրների պարագայում, որպես ոչ թե առանձին մեթոդ, այլ ուղեկցող, աջակցող մեթոդ, այլ հոգեթերապևտիկ մեթոդների հետ, եւ արդեն նշեցինք զարգացման բիբլիոթերապիայի մասին։ Ինչ վերաբերում է բիբլիոթերապիայի արդյունավետությանը, այն եւս մի քանի գործոններից է բաղկացած կամ պայմանավորված է մի քանի գործոններով։ Օրինակ, այն կախված է, թե ինչ գրական ժանր ենք մենք օգտագործում, ինչ որ խնդրի դեպքում։ Կան որոշակի ուսումնասիրություններ, հարցումներ, որոնք ցույց են տալիս, որ օրինակ երեխաների մոտ, ինչպես արդեն նշեցի, վարքաբանական խնդիրների շտկման, էմոցիաները իրենց եւ զգացմունքները ճանաչելու, կառավարելու, ինչպես նաեւ արտահայտելու համար շատ լավ կիրառվում է գեղարվեստական գրականությունը։ Այս միջտեր քնի դեպքում, ինչպես նշեցի, կամ ուտելու խանգարումների դեպքում շատ լավ օգնում են նույն այդ ինքնօգնությունների կիրառումը։ Այսինքն գրականության ժանրի ընտրությունը շատ կարևոր է։ Մյուս ընտրությունը այն է, արդյոք մեր այցելուն եւ ընթերցողը պատրաստ է ընթերցելու։ Ինչ է տեղենում, եթե ընդհանրապես նա հրաժարվում է ընթերցանությունից։ Այս պարագայում ուղղակի չպետք է ստիպել։ Պետք է այլ թերապևտիկ մեթոդ ուղղակի կիրառել։ Ստացվում է, որ բիբլիոթերապիան այս պարագայում ընդհանրապես կարող է բացասական արդյունք չի գրանցի, բայց ընդհանրապես արդյունք էլ դրական արդյունք չեն ունենա այստեղ։ Ինչ կարող է տեղի ունենալ, եթե օրինակ հակառակը լինի, ընթերցողը սկսի պրոյեկտել իր պատկերացումները ընդհանուր մեր նույն ընտրված ստեղծագործության եւ ընտրված ստեղծարարության այդ կերպարի վրա, որի պարագայում ինքը հակառակը պետք է փորձեր նույնականացնել, տեսներ թե ռեֆլեքսիաներ, հակառակը սկսում է իր պատկերացումը պրոյեկտել հենց այս կերպարի վրա։ Ինքը ուղղակի բաց է թողնելու շատ կարևոր փուլ՝ ռեֆլեքսիաներու կողքից իրավիճակը սթապ դատելու, դիտելու այդ հնարավորությունը։ Կարող է լինել, որ նույն մեր բիբլիոթերապևտը կամ գրադարանավարը կամ հոգեթերապևտը, ով կազմակերպում է ամբողջ process-ը, ոչ թե ուղղորդում է, այլ միջամտում է։ Այս պարագայում մենք կարող ենք իհարկե իրավիճակը շտկել, ինչպես ասացի, համապատասխան վերապատրաստումների եւ որակավորումների այդ շարքը անցնելուց հետո, որը համապատասխան հմտություններ ու գիտելիք կտա համապատասխան մասնագետին ճիշտ ու գրագետ կազմակերպելու համար։ Կարող է լինել, որ նույն մեր ֆասիլիտատորը կամ կազմակերպիչը գործընթացի սխալ գրականություն է ընտրել, ոչ համապատասխան գրականություն, որը եւս իհարկե արդյունավետության վրա ազդելու է։ Հնարավորության տեսանկյունից, եթե նայենք, ես արդեն ասացի, որ ինքը բիբլիոթերապիան օգտագործում է թերապևտիկ նպատակով, որքան է որ տարբեր տեսակներ կիրառվեն, լինի դա ավանդական տեսակը, կլինիկական տեսակը, թե զարգացման տեսակը, լինի տարբեր մոտեցումներ, արձագանքման փոխաստող թե այլ, բոլորի նպատակը մեկն է՝ աջակցել, օգնել այցելուին, որպեսզի նա հնարավորինս արագ, արդյունավետ եւ լիարժեք դուրս գա այն տրավմայից կամ իրավիճակից, որում նա հայտնվել է։ Սա թերևս բոլորին միավորող ամենակարևոր կետն է։ Երկրորդ կարևոր կետը, որ կուզենայի նշել, համագործակցության կետն է, որտեղ գրադարանավարները պետք է համագործակցեն եւ լավ կլինի, որ համագործակցեն մյուս կողմերի, սոցիալական աշխատողների հետ, հոգեբանների, հոգեթերապևտների հետ, օրինակ։ Հնարավորությունների տեսանկյունից, ինչպես արդեն ասացինք, այն կարող է ոչ միայն ապահովել արդեն իսկ իրավիճակում հայտնվելու դեպքում հաղթահարելն ու վերականգնվելն ու վերագտնելը, վերաիմաստավորվելը, այլ եթե դեռ չենք հայտնվել այդ իրավիճակում, կանխարգելիչ բնույթ ունենա եւ ավելի զինի մեզ հմտություններով ու գիտելիքներով շատ արագ կողմնորոշվելու, այսպես ասենք։ Այն կարող է նաեւ հնարավորություն տալ սոցիալական եւ անձնական զարգացում ու աճ գրանցելու համար, օրինակ փոքրահասակների մոտ, այդ թվում բնականոն զարգացումը ապահովելու համար։ Սահմանափակումների մասին խոսելով, այ գրեթե մենք սրա մասին արդեն խոսեցինք, եթե ֆասիլիտատորը համապատասխան կրթություն կամ պատրաստվածություն չունի,
Մենք ունենք նաև մեկ այլ խնդիր, հասկանալու համար, արդյոք տարբեր իրավիճակներում կա համապատասխան գրականության, սխեմավորում կամ թեմատիկ, այսպես ասենք, դասակարգում. Հայաստանի մակարդակում մենք նաև մեկ այլ, ոչ միայն Հայաստանի, տարբեր եթե երկրների մակարդակով վերցնենք, կա լեզվական խնդիրն ու խոչընդոտը. Բացի այն, որ պետք է ուսումնասիրել ու հասկանալ, օրինակ, նույն գրականության մեջ կամ դասակարգում ըստ թեմայի գրականության, պետք է հասկանալ, արդյոք դա հասանելի է հայերեն մեր պարագայում, տվյալ ընթերցողին, հա, իր իսկ լեզվով. Սա եւս մեկ խնդիր է, որ պետք է պարզաբանել, զարգացնել. Օրինակ, մեզ մոտ ես երկու օրինակ ընդհանրապես կարող եմ նշել այս պահին. Արևիկ հրատարակչություն ունի շատ լավ մի փոքր պատմվածք, որը թարգմանել են ամեն մի բարություն, որը բուլինգի մասին է, որտեղ ներկայացվում է իրավիճակը եւ հնարավոր խնդիրները, որը դրանից հետո, այսպես ասենք, առաջանալու է, եւ ոնց որը կարող է կողքից հետեւել այդ իրավիճակին։ Սա փոքրիկների համար է, եւ քանի որ բուլինգը շատ կարեւոր եւ նաեւ արդի խնդիր է բոլոր կրթական համակարգերում, ոչ միայն Հայաստանում, սա շատ կարեւոր փոքրիկ, բայց կարեւոր քայլ է, որպեսզի նույն փոքրահասակները հասկանան ինչ է բուլինգը, հաղթարեն իրենք, եթե ենթարկվում են բուլինգի, կամ թույլ չտան իրենց բուլինգի ենթարկել մեկ այլ անձի, հասկանալով նույն այդ վիպակի համատեքստում, թե ինչ կարող է տեղի ունենալ։ Կամ մենք ունենք մեկ ուրիշ օրինակ, հայտնի աղմկոտ լռություն վեպի թարգմանություն Արմինե Ավակյանի կողմից, կարծում եմ եւս շատ կարեւոր քայլ է, բայց սա սիգմենտալ են, հատվածային են, կարեւոր է նաեւ հետագայում հասկանալ ուսումնասիրության կրկին արդյունքում, թե որ գրականությունը ըստ ինչ թեմաների, ըստ խնդիրների եւ թեմաների հասանելի հայերեն, թե ոչ։ Եվս մեկ բան կցանկանամ նաեւ նշել, քննադատական մտածողության հետ կապված, ես նշեցի, որ ամենակարևոր թերևս եւ պատասխանատու փուլը սկսելն է նախընտրական փուլից, ուսումնասիրել կարիքները, խնդիրները, ընդհանուր այդպես խճանակարը ստանալու համար, այնուհետև պլանավորել ընթերցանությունը, ուղղորդել, ռեֆլեքսիան անել արդեն այցելուի կողմից եւ դուրս գալ այս ամենի միջից ապակինված։ Հետաքրքիր է, որ քննադատական մտածողության բազային մոդելներից մեկը լիցի մոդելը, որը հենց մշակվել է լիցի համալսարանի կողմից, առաջարկում է քննադատական մտածողության զարգացման մի քանի փուլեր։ Այն է հավաքագրել համապատասխան ինֆորմացիան, ստանալու համար ընդհանուր իրավիճակը վերլուծել եւ կատարել սեփական դատողությունը կամ եզրակացությունը անել։ Հետաքրքիր է, որ այս քննադատական մտածողության մոդելը շատ մոտ է, եթե մենք նայենք բիբլիոթերապիայի կազմակերպման բոլոր փուլերին։ Այստեղ կարող ենք նաև առաջարկել, որ այս մոդելը կամ նմանատիպ մոդելները քննադատական մտածողության զարգացման հետ կապված մշակվեն կամ վերամշակվեն, տեղայնացվեն եւ օգտագործվեն որպես բիբլիոթերապիան կազմակերպող ու ապահովող աջակցող մեխանիզմ։